Հարապական միացյալ Էմիրությունների մեջ մենք ունենք երկու եկեղեցներ։ Այդ եկեղեցներուն գարիկները գոհոկան երկու մարմիններ, որոնք կոչվին թագանություն։ Թագան այս անհատները կհավաքվին և կտեսնեն, թե եկեղեցին ինչ կարիքներ ունի, ինչպես կարելի է բահբանել եկեղեցին։ Ընդհանրապես նյութական կարիքներու մասին է խոսքը, որովհետև մյուս կարիքներեն հասկացող չի գա, այսիկա որպես տաղականություն։ Հիմա գա նաև թեմական մարմինը, թեմին հետ կապված, որ կոչվի թեմական ժողով։ Ինչ կնե այդ ժողովը, դարձյալ եկեղեցվո կարիքները կհոգա, որովհետև ուրիշ բան չի գա այս երկրի մեջ։ Երկու եկեղեցի գա, որոնց կողքին երկու փոքրաձավալ միօրյա վարժարաններ կան, որոնք շաբաթ անգամը կգործեն, մեկ երկու ժամ կամ առավելակյուն երեք ժամ թրությամբ խաղի և զվարճանքի մթնոլորտի մեջ։ Եվ հիմա արդեն մեկ դարի է չեն գործել գրեթե կորոնա վարագի պատճառով։ Լավ, ուրեմն թեմական ժողովը ուրիշ գործ ունի, այո, գհսկե ազգային կյանքի վրա, բայց ինչ է ազգային կյանքը այս երկրի մեջ, չի գա, այսին գհսկե պամը, որ գրեթե գոյություն չունի, մեկ երկու ջղջիմ հանձնախումբեր կան, որոնց գործունեությունը, այսին անհատ մը գրնա դարին երկու երեք օրվա մեջ լրացնել, պամը չի գա մասնավոր, ոչ թե որովհետև այդպես պետք է լա, որովհետև չեն աշխատած, չեն ստեղծած, չեն զարգացած, չեն մշակած, բայց կբահբանեն իրենց անունները, թեմական ժողով, ազգային վարչություն, հանձնախումբեր և այլն, և դեղակիրա կպատրաստեն, որ չի հրապարակվիր, միան իրենց քով կմնա, ինչ կկրեն արդյոք այդ դեղակրի մեջ, կկրեն այն բաներում մասին, որոնք դեղի չեր ունեցած։ Այս ամենը մեր աչքին առջև հստակ գերևին։ Հիմա այս գործունեության վրա, գոյություն չունեցող գործունեության վրա, գործունեությունը ևս ավելացած է վերջերս, քաղաքական գործունեություն։ Թեմական ժողովի անդամները հավաքված են և կացած են Հայաստանի Հանրապետության թեսպանին և նամակն անցնած են, որ պետք է փոխանցվի Հայաստանի վարչապետին, ուր գսվի բարոն Նիկոլ Պաշինյան, կեզ մեկ բահանչենք, որ անհավաղ հերանաս, ամիջապես հերանաս, ինչու, որովհետև դուն դեր չկանգնեցար Հայաստանի, որովհետև դուն այսպես վերլուծում մրած են այդ նամակի մեջ, որ գսկսի Հայկ Նահապետեն և գասնի միջև մեր օրերը։ Լավ, այս թեմական ժողովը, որ գործունեություն չունի, ցևական է, և միակ արժեքը, որ ներկայացնե, նյութական արժեքն է, ինչապ Թրամ գրնադալ, և որ վերջերս այդ արժեքը արդեն մեծապես նվազած է, առաջվա այդ մեծահարուստները չեն մնացած, որոնք հնարավորություն ունին թյուրավ Թրամ շահելու և թյուրավ նվիրելու, դժվարացեր է ամեն ինչ, հետևաբար այդ մարմնին գործունեությունն էլ դժվարացած է, գաղալու է սկսած է, և այդ քիչ հնարավորությունները այլևս պետք է լավագույն ձևով օգտագործել, որպեսի փամը դեղի ունենա, գործունեությունը մեջտեղ կա, բայց այս թեմականները որոշած են, որ իրենց գործունեությունը ավելի նպաստավոր է քաղաքական հարթակի վրա տնել։ Լավտուն, երբ որ քաղաքուտի գարիկները չես կրծած հոգալ, եւ չես գիտեր, թե երիտասարդները ինչ կնեն, եւ ովև է մեկուն մասնավոր օժանդակություն չես կրծած հասցնել, եւ անկորս մնացած մարդոց մասին քաղաքարն անգամ չունիս, եւ հայախոսության կամ հայերենակիտության հարցերով
ընդհանրապես չես սպառիր, երբ ոչ մեկ գազմագերված աշխատանք կկատարես, ինչպես հիմա եկերես Նիկոլ Փաշինյանին հրաժարականը կպահանջես, ինչու, այսինքն, երբ որ մարմին թեմական է, գրոնական է, ինչու քաղաքականությամբ կսպաղես, մանավանդ այնպիսի երկրի մեջ, որ քաղաքականությամբ սպաղելու համար հատուկ հրաման պետք է, հատուկ գարկատություն պետք է, այսինքն ցուն ոչ միայն մեկ դեսակի ոդնցուկությունը կկատարես, այլ քանի մը ոդնցուկություն միաժամանակ կկատարես, առանց նաև մտածելու թե այս քայլը ինչպիսի վիճակ պիտի ստեղծի քու համայնքի մեջ, եւ այդ նամակը թրվեցավ ահա վարչության գայքին մեջ, կամ ասենք Facebook-յան էջի մեջ, եւ դա գտեսանք այդ մեկնաբանությունները, եւ մարդիկ սկսան 2-3 դեսակ դառնալ այս քաոտի մեջ, քաոտը որ պետք չունի քաղաքականությամբ սպառելու, պետք չունի զանազանություններ մտցնելու մարդոց միջև քաղաքական նկատառումներով, բայց մենք ուզեցինք հոսալ, հասցնել այդ բարակդումը, ինչու, որովհետև նելիք չունինք, որովհետև այս բոլոր բաները, որ բիդնեինք, չրինք, հիմա եկանք քաղաքականությամբ սպառինք, որովհետև հմուտ ենք, քաղաքակետներ ենք, կհասկնանք ամեն ինչ է, կգնանք գիտնալ թե Փաշինյանը ինչ սխալներ արած է, ամիջապես կգնանք մատնանշել եւ կգնանք բանջել, որ հրաժարի, որովհետեւ մենք ունինք լավ տեխնացուներ, որովհետեւ կհասկնանք թե ինչ փուլեր է անցավ այս վերջին արջագադումը, որ ունեցանք հարևան երկրին հետ, ամեն ինչ է կհասկնանք, միայն մեր քաղուտի հարցերը կհապար չունենք, բայց մյուս բոլոր բաներու մասին լայն դերեկություններ ունենք եւ հրաշալի թատումներ կգնանք կատարել, եւ կգնանք նույնիսկ հանձնարարականներ դալ եւ նամակներ հանձնել, եւ Հայաստանի ԱԲԿ-ի քաղաքականության մասին կգնանք մեր հերանգարները բարձել, ինչու, որովհետեւ մենք քիշերցերեք այսպիսի համդություններ գուտակելով սպաղած ենք եւ կապսոսանք, որ մեկը չոք տվիր մեր գիտելիքներեն, եւ հիմա որոշեցինք այդ ամեն գիտելիքները խդացնել այս նամակի մեջ եւ հանցնել Հայաստանի դեսպանին, որպեսզի Հայաստան ճիշտ ուղի մեջ մտնե, եւ մենք պաստենք, որ ոչ միայն մեր համայնքի կորձերով կսպայինք, այլ համայն հայության հոգերը վերցուցածենք, ինչ պիտեսենք։ Հիմա կորզնական կետնի վրա ինչ կնանք կնել, առաջին հերթին մորցեք այդ նամակը, այդ նամակը թեմական ժողովը ստիպված հանցնած է դեսպանին, թելատրանք եկած է, գուսակցական հրահանգ եկած է, եւ ստիպված եղած են այդ քայլին թիմելու, մենք գիտենք, որ սյուրքի մեջ տաշնակցությունը կորզող գուսակցություն է, եւ որպես կորզող գուսակցություն ունի իր լծակները, Անտիլիասի մեջ գոյություն ունեցող պատմական մեդիտատն գիլիգիո գուսակցությունը, կատեգոստյունը գուսակցության ձագները մեկն է, ուրեմն ասի բարձ է, որ այդպես պիտը լա։ Հիմա բայց մենք ինչ գրնանք կնել, գրնանք բարձավեց մատնանշել, որ այս եղածը խեղգադագություն կնկատվի, մենք ժամանակին գխնդայինք ազերիներում վրա, գսենք, որ ոչխարներ են, լավ, հիմա եթե այս բաները դեղի պիտունենան, մենք կտարնանք ոչխարները, իսկ ինչ կվերապերի եգեցականներուն, հիմա թյուրուն է ասել, որ ստիպված են իրենք կնելու, ստիպված են ենթարկվելու, բայց պետք է տարնան Քրիստոսի պատկամներուն, Քրիստոս ասած է, որ երկու դիրոջ պետք չէ ծարայես, ասի հատկապես ասած է եգեցականներուն, որոնք օրինակ պիտ ծարայեն, հիմա եթե եգեցականները նվազագույնը երկու դեր եթե ունենան, եգեցի եւ գուսակցություն, այդ բարակային խախտած կլան Քրիստոսի ասենք բադվերը, լավ, եթե մեկը գխախտե մեկ անգամ, գրնա հաջող խախտել, եթե մեկը գխախտե մեկ դերմը ավելցնելով, գրնա 2 3 4 5 դեր ալ ունենալ,
եգեացականները ինքը խնդրվի որ մեկ դեր ունենան, որովհետեւ երբ որ մեր աչքերում մեջ նային, մենք դեսնենք, որ իրենց աչքերում մեջ այդ դիրոջ ներկայությունը կա, ոչ թե սկանք թե իրենք ինչ-որ քաղաքական ասենք ծրագրի մասը կազմեն կամ այլ ենթակայություններ ունին։ Ավելին չխոսենք, որպեսզի չվիրավորենք վերջին աշխով եգեացականները, եթե մինչև այսօր ստիպված կսկան քաղաքական կուսակցություններով ծառայել, պետք է մենք իրենց հնարավորություն տանք, որ դուրս ելեն այդ ասենք ընդհանուր գաղապարեն, որովհետև իրենց գործը չի ադիգա և կնվաստացնե իրենց, և մենք պետք չունենք ոչ նվաստացած քաղաքացիներ ունենալու և ոչ նվաստացած եգեացականներ ունենալու, երկուքն էլ կնվաստանան, եթե գործիք դառնան այլոց ցերքի մեջ։ Ուրեմն մենք աշխատենք, քաջալերենք, որ մեր եգեացականները նախ դուրս կան այդ քաղաքական բարդատրանքեն, հերանան, որպեսզի կարողանան իրենց գործը ճիշտ կատարել և չխորհին, թե իրենց գործը ծառայել է այս երկրային աշխարհի մեջ որոշ հեղինակություն վայելող անձերուն, իրենց գործը ծառայել է Աստուծո և Աստուծո գողմե ստեղծված ավադացյալներուն։ Շնորհակալություն։